անդյա զոքանչ դյա մի խոսքով հակապեսական կոալիցիա Ստոպ Հայկելի սկսեցիր, որովհետև չեմ հասկանում, ինչ ենք ես գովազդը նկարում։ Մի հատ արդեն նկարել ենք, ամբողջ ազգը գիտի, որ կերամավարացյուն սալիկները իտալական են, ուտաչ են, իտալական են, ուտաչ են։ Ինչի իմաստ ունի մի հատ էլ գովազդ նկարել։ Հայք հետարի գումարդ կավելացնենք։ Կերամավարացի իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կերամավարացի իտալականը եւ թանուչի։ Եթե ուզում եք կարանք բարենք էլ։ Աղջնակ, իմ քնքուշ բալալայկա։ Հեսա, ամբողջությամբ էս ասապնյակը կմնա մեզ։ Այսօր հայարփին կճանապարհենք իրենց գյուղ, մի քանի օրից էլ տատիկին։ Ու մի քանի օրից էլ երևի ինձ, չէ՞։ Աշխեն, ուրեմն հայրդ խոպանի մասնագետ, մայրդ վոկալի մասնագետ։ Համար դի զարմանում եմ էլի, դու մեզ քաշել այդպես տգետ։ Երևի Ռուբիկին։ Այ բալա ջան, ես դա նկատի չունեմ։ Ես ուղղակի ուզում եի ասել, որ հիմա տունը կմնա մեզ եւ մայրդ էլ հավասարաչափ կկիսի ձակուկների մեջ։ Ոայ մամ, բա ո՞նց ես բաժանելու։ Ասենք զուգարանն ու բաղնիկը ինձ, հյուրասենյակը Ռուբիկին։ Թե զուգարանը Ռուբիկին, բաղնիկը քեզ, հյուրը քեզ, սենյակը Ռուբիկին։ Ուի խշտ է։ Ազիզներ, իսկ դուք պատրաստ եք վայելել վերջ սուրճն այս։ Հայրփի ջան, աչիկ ջան, ոչ թե վերջ սուրճը, այլ վերջի քո պատրաստած սուրճը այս հարկի տակ։ Հազար ներողություն։ Եկել է այն անզուգական պահը, որ պիտի հրաժեշտ տան քեզ դեպի ձեր ծիլպանաձոր։ Հազիզ, իսկ այն պահը, որ պիտի անվերապահորեն կատարեի քո բոլոր հրամանները։ Հայարփի ջան, էլ մի համոզի, մամաս արդեն վերջնական որոշել է, թե տունը ու Գացիր ինչ ես անում, մի քիչ լեզվի տիրություն արա էլի։ Հա մամա, զգացի, հայարփին կոֆեն հետ տարավ։ Ոնց կոֆեն տարավ։ Այս ուզում էի խմել մի քիչ թարմանը։ Հայարփի ջան, աչիկ ջան, կոֆեն հետ պեր։ Օպար, ավտոն խփելուց զանգում են ապային կամ մաքսիմում պապային, բայց ոչ հոպարին։ Բայց ոչինչ, որ հոպարն է խփե մեքենան։ Ոչինչ, հոպար է, թո մի հատ խփի։ Ինչի՞ է տաքս քնում։ Այս մեքենայի բանալիներն է, կտանես թող արեստավորը սարքի։ Թե չէ Աննա քուրիկը կիմանա, որ ավարիա տալուց Ստելայի հետ է սեղել։ Հա, դե որը տենցա ընկերները դեք իմանան ով ասի Աննա քուրիկին էս պատմության մասին, ու դու Բաքում կդառնաս տերսոնա նո բրատվա։ Օքեյ, դու քոննարա ես իմը, տենանք ով ավելի շատ կտուժի։ Տուր, տուր, ի՞նչ ես տալի, տուր։ Այսպիսով մենք հիմա կամփոփենք մեր փոքրիկ քվեարկության արդյունքները։ Հիշեցնեմ, որ դուք պետք է գրավոր պատասխանեիք հետևյալ հարցին։ Ցանկանում եք, որպեսի հայարփին լքի Պետրոսյանների բնակարանը։ Եվ այսպես Մարետա։ Այո, այո, այո։ Ռուբիկ։ Բա ո՞նց։ Աշխեն, իհարկե։ Իդեպ Աշխեն, իհարկե գրվում է հ-ով, ոչ թե ե-ով։ Եվ վերջում ե, ոչ թե է։ Է, տատիկ,
այդ տարասխալները առաջացել են ուրախության հուզմունքից։ Այլի մամա ջան, վերջ-վերջ ինչ ես կարչել քերականությունից, մեզ արդյունքն է հետաքրքիր։ Լավ, ուրեմն այսպես, Մարետա այո, Ռուբիկ բա ոնց, Աշխենի հարկե, մնացի ես, բայ հարկե։ Միաձայն որոշվեց, Հայարփին պետք է լքի այս բնակարանը։ Իսկ ինչու քվեարկությանը չեն մասնակցել Աննատոտայի ընտանիքի անդամները։ Չնայած դատելով Բայարգեից Սուրոհո պարը լավ էլ մասնակցել։ Աչիկ ջան, որովհետև եթե նկատենք, սենք վաղուց այս տան անդամ չեն, այնպես որ առավոտյան այս տանը ոտքը չտեսնեմ։ Լավ, Ալիկ ջան, հա, կեցը լավ է։ Ու ոչ միայն ոտքը, դու ամբողջությամբ։ Հիանալի ժամ է, մանավանդ, երբ ինչ-որ թաքուն բան ունես խոսելու։ Հետի ինչ թաքուն բան ունես խոսելու, կուդրիաշ կսյու։ Նախ դու ինձ ասա, թե ինչ ունես ուտելու, հետո ես կասեմ, թե ինչ ունեմ խոսելու։ Դե ես պահին մենակ բարձրակարգ ճմուր կա ուտելու։ Հասկացա, բայց ինչու բարձրակարգ։ Որովհետև պատրաստված է բարձրակարգ բաղադրիչներից։ Լավ, ասա տենամ, ինչի քնած ես այս ժամին։ Ինձ տանջում են այն մտքերը, որոնց պատճառով քնած ես նաև դու։ Չգիտես ինչու, բայց ես կարծում եմ, որ քեզ այս տանից վտարելու ետևում Թինայի ականջներն են երևում։ Չէ, Ազիզ, Թինան մեղք չունի։ Սա հատուկ պլանավորված էր բոլորի կողմից։ Ում է ինչ ասել, ում է ինչ վատ բան արել, ում հավին էի քշա ասել։ Մարե տոտին ինչ վատ բան է մարե։ Հիշում եմ մի անգամ, ուշ գիշերով հետ եկավ տուն Ազիզ, գնացել էր գիշերային տոնավաճ առայժան շոր էր գնելու։ Ես տան բոլոր ժամերը հետ տվեցի, որ հանկարծ խոսակցություն չգա Մարետ տոտայի վրա։ Մարետ տոտը այսօր ինձ սենց պատասխան է տալիս։ Ինչի կարող է Ռուբիկի համար լավություն չեմ արել, Ազիզ։ Հիշում եմ մի անգամ աղջկա հետ պիտի գնար հանդիպման։ Ամեքենայի մեջ մի գրամ բենզին չկար, գրպանը մի դրամ փող չկար, գլխում էլ 2 կոպեկի խեք։ Ծնկա չոք աղաչը մեր, որ տատի պահած փողերի տեսն ասեմ։ Ես էլ մտածեցի տղայա, թող գնա, կյանք տեսնի։ Բողը տվեցի, ուրախ զվարդ գնաց իր հանդիպմանը։ Իսկ ես սկսեցի պատրաստվել տատի հետ դաժան հանդիպմանը։ Նորմալ է, մարդկային ցեղն ունի լավությունը արագ մոռանալու հատկություն, հատկապես մեր Պետրոսյանների ցեղը։ Կամ տատի, տատի դու ինչի ես քվյարկել իմ աքսորման օգտի։ Ախր այնքան բան եմ արել տատիի համար։ Հիշում եմ մի անգամ Լեոնիդի հետ վիճվել էր Ազիզ,
ուզում էր դիմեր անթույլատրելի քայլերի։ Այդ ես եմ իրան համոզել, որ նստի նամակ գրիլի Օնիդին։ Հետո այդ նամակը իբր տարալի Օնիդին, բայց գնացի մեր ներքևին ունու ֆարտոտայի ծաղիկի բուտկայից պարտքով ծաղկե փունջ բերեցի, իբր Լեոնիդն է նվիրել։ Մինչև հիմա ունու ֆարը ոչ իր փողը հետ ստացավ, ոչ էլ ով է Լեոնիդը հարցի պատասխանը։ Տատիկն ակնհայտորեն սխալ ջրերի մեջ է ընկել։ Նա այդպիսին չէր, երբ ես փոքր էի։ Ինչի մենակ տատի, բոլորը Ազիզ, բոլորը։ Դու գիտես ոնց եղավ, որ Աշոտը Աշայի հետ ամուսնացավ։ Մի ռոպե, բայց իմ հիշելով ոչ թե ամուսնացան, այլ Աշոտը Աշխենին փախցրեց։ Բայց քո մոտ հարց չի առաջանում, ինչի Աշոտը ընտրեց հենց Աշային։ Աշոտը ոչ թե Աշխենին ընտրել, այ էս աղջկա։ Այսօրվա պես հիշում եմ, Աշոտը Facebook-ով on-line թեստեր էր անցկացնում, պարզելու համար Աշայի IQ-ն։ Իհարկե դա ոչ թե IQ թեստեր, այլ VQ, որով հետև այնտեղ կային այնպիսի հարցեր, ինչպիսիք են, որ կլաններ ղեկավարը Չիկագոյի քրեական աշխարհը մեծ համաշխարհայինի տարիներին։ Կամ ով էր կազմակերպել Էսկոբարի հանդիպումը Մեքսիկ նարկոբարոնների հետ, եւ այլն, եւ այլն։ Եվ եթե այդ հարցերին պատասխաներ Աշխենը, ոչ թե ես, մենք հիմա կկորցնեինք Աշխենին։ Այսինքն չի բացառվում, որ ի տարբերություն ուրիշների Աշխենը իր կյանքով էլ այն սպարտական Ազիզ։ Միևնույնն է, ես զգում եմ, որ Թինայի մատը այս ամենի մեջ հաստատ խառն է, որովհետև նա այսօր իրեն մի տեսակ շատ տարօրինակ էր պահում, տարօրինակ ուրախ։ Էի Ազիզ, տենց մի ասա, չեմ ուզում հավատամ, որովհետև պակաս պախատ Թինայի համար էլ չեմ արել։ Դու գիտես ինքը ինքնուրույն է ավարտել ինստիտուտը։ Ինքը նույնիսկ իր նախադասություններն ինքնուրույն չի կարողանում ավարտել։ Հիշում եմ, ամբողջ ուսումնական տարին փաբերում զվռնում էր, իսկ քննությունների ժամանակ հայ միասնականություն տեսած գրանտակերի նման չգիտեր իրան ոնց պահի։ Բնականաբար էլի ամեն ինչ ես արեցի։ Ես իմ փողով զամեցի, իմ փողով իցքավորեցի հեռախոսս ու ականջակալի միջոցով նրան հուշում էի ճիշտ պատասխանները։ Պարտքում Թինան ստացավ քննությունները, իսկ դապրիները ստացավ Աննա Քուրիկ։ Հայարքի, իրենք էլ չեն պատկերացնում, թե առանց քեզ ինչ դժվար է լինելու։ Էդ էլ հոսևակն ասել Ազիզ, ծառի բուն հաստությունը կտրվելուց հետո է երևում։ Չմտածես, մենք հաստատ մի ելք կգտնենք։ Սյուզի ջան, այդ ինչ հրատապ բան կար, որ առավոտ կանող եկել ես այստեղ։ Սյուզի, հլո ճիշտն ասա, դու առավոտ շուտ ես այստեղ եկել, թե գիշերը ուշ։ Մամա, հայարփի դեմ մեծ դավադրություն է ծրագրված, ես էլ եկել էի սատարելու։ Հայարփին բավական խելք եւ ուժ ունի ինքնասատարվելու, իսկ դու հենց հիմա գնա գրքերը դասավոր, թե չէ դպրոցից կուշանաս։ Արագ։ Մեքենայից բանալիները տուր, տեղ ունեմ գնալու։ Հոպար, բայց հլը պատրաստ չի մեքենան։ Ոչինչ, կարևոր տեղ կա գնալու, տենց էլ կքշեմ։ Դու ոտով ֆրֆրա, ասում են առողջությունը։ Իմ համար ավելի լավ է ցխած աբլիցով կով ֆրֆրամ, քան թե առողջ ոտերով։ Բանալիները տուր։ Հոպար, հարց չկա, էլի տամ բանալիները, բայց մեքենան թողնեմ արեստավորի մոտ։ Ինչի համար։ Ասես Թոմանա, այս երկու օրը մետ կնայեմ ծախսերը կասեմ։ Սերյանա, ինչ է այս երկու օրը կնայեմ ծախսերը կասեմ։ Եթե վաղը մեքենան իմ մոտ չեղավ,
Դու ստելան պատասխաններ եք տալու Աննա քուրիկի տհաճ հարցերին։ Բայարգի, օպար, բայարգի։ Բայարգի։ Արա, հերը խոպան չի մերը դասատու։ Ես ումս ես քաշես Քրիստիանո Ռոնալդո։ Կորցնելու, արագ անցի քո աշխատանքին, Թինայի դա։ Նախշում բաջի, հարապահա, նախշում բաջի, ինսում են ու մերկաց բարյեք, բոյիտ մատա, երկաց բարյեք։ Թինա։ Աչիկ ջան, ուրեմն ամեն հայլապոխին դու պիտի ապացուցես, որ Սուրոյի աղջիկն ես, հա՞։ Մատար գլուխդ նայել դուր։ Կլաչը ո՞վ է լվանի։ Դու ասացի կլաչ, այլ գցեն թող լվացքի ֆրֆրակ։ Բայց դուք ջան, գոնե սպիտակ եղենի հետ չգցեիր։ Գյուզալական սև կլաչը սարքել է սպիտակ կլաչ։ Ախիղճ։ Բայց իմ անունից եմ ուզելու իմ փողերը։ Այս մեքենան արտադրող ընկերությունից։ Հաստատ, պետք է զանգել իրանց ու ասել, որ ինստրուկցիայի մեջ պետք է նշել, որ այս մեքենայով փող չի կարելի լվանալ։ Այդ ծնողներդ պիտի քո ինստրուկցիայի մեջ նշեն, որ փողը չի կարելի լվանալ։ Չի հայապի սենց էր գործանում։ Թինա, վստահ ես, որ բոլշ ես եփել։ Հա։ Ինչի՞։ Լավը չի։ Հարցը լավ եւ վատը չէ։ Ուղղակի եթե իմ հիշողությունը ինձ չի դավաճանում, բոլշի մեջ պետքա կաղամբ լիներ։ Ճիշտ է, տատուշկա ջան։ Էդ իմ հիշողությունն է ինձ դավաճանել։ Ո՞նց էի մոռացել։ Ախր բոլշի մեջ կաղամբ ալնում։ Գազար բազուկն էլ ես մոռացել։ Ես ընդհանրապես առաջին անգամ եմ լսում, որ բորշի մեջ գազար բազուկ լինի։ Լավ, իսկ մաղադանոսը ուր է։ Իսկ մաղադանոս բառը ընդհանրապես առաջին անգամ եմ լսում։ Հուսով եմ ճաշի կարմրությունը տոմատի մածուկից է, այլ ոչ թե քո շրթներից։ Գիտես ինչ տարբերություն կա քո եւ հայալփի եփած բորշերի միջև։ Հմ, ի՞նչ տարբերություն։ Սար ու ձորի։ Ի տարբերություն քեզ գոնե հայալփին ճաշեպել գիտի։ Նորին գազը լվացել։ Դինա կոֆեն թափեցիր, չէ՞։ Չէ։ Ուղղակի ուզում եմ ասեմ, հենց նոր եմ գազը լվացել։ Ինչո՞ւ։ Սելֆիների մեջ բարձ երևում է կոֆեի բարձրանալն էլ, թափելն էլ։ Աշա, բայց խնդրում եմ էլի, ոչ մեկին ոչ մի խոսք, հա՞։ Ահա։
Նա այս ինչով է սեպել է սուրճը։ Ֆու։ Ոնց ինչով։ Սուրճը քո։ Նա գիժես։ Էս սրճեպ չի, էս մամայիս բիգուդիների երացնելու ամաննա։ Բայց դու ինչ վատ հայարփի ես, Թինա։ Ահա։ Թինա ջան, ամեն դատարկություն չի որ թափանցում ա։ Ուզում ասեմ, ես քեզ տեսնում եմ։ Ես է քեզ եմ տեսնում, ռոբոշ, պրիվետ, ոնց ես։ Որցը տնենց արա, որ կարողանամ հեռուստացույց նայեմ։ Լավ, հեսա կաշխատեմ նենց անեմ, որ թափանցի կանամ, բայց խոսք չեմ տալիս։ Գիտես ինչ տարբերություն կա քո ու հայերփի գործ անելու միջև։ Կոնկրետ չեմ հիշում, բայց կամ մաղադանոսի, կամ սարեր ձորերի։ Ու համարյա, ուղակի հայարփին ու նենց էր գործ անում, որ ես իրան չէի նկատում։ Ես պարտի կով եմ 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 ես պարտի կո Ինձ ավելի տհաճ է Թինայի ներկայությունը։ Թինա, դու այնպես ես անում, աչիկ ջան, որ մարդ կամած կամած փոշմանում ա, որ հայարփին փոխարինեց քեզանով։ Տոնեցի, թողեցիք ձեր հայարփիոտ, գնացեք ձեր հարփին էլ բերեք այդտեղ մոգի գործունի։ Լուսիս ցերեկի կեցվածքը։ Լրիվ մայրնա։ Բան չկա տղես, կոպյա իրա մայժնա, ներվան սիժովրենիք։ Մարետա, համոզվեցիր, որ հայարփին անփոխարինելի է։ Մամա ջան, անփոխարինելի մարդիկ չկան, նույնիսկ մարդու իրավունքների պաշտպանն է փոխարինելի։ Բայց մի րոպե, դու ինչ-որ բան ես մտածել, ապա ասա։ Չի ասի, որ ինձ համար բացահայտում էր, բայց զարմանալի էր, որ դու Թինային պատրաստվում էիր աշխատանքի դիմաց վճարել։ Տատիկ, ահա մեր սիրուն ականջների համար չէ աշխատում։ Գալես, էդ Թինան այդպես ասել։ Ահա, ուղղակի հաստատ չեմ հիշում, սիրունը ականջ էր ասել, թե սիրունքիդ։ Դա հետո կպարզենք, իսկ հիմա լսեք իմ առաջարկը։ Այն գումարը, որը դու պատրաստում ես տալ աղախիններին, պահիր քեզ, որովհետև այսպես թե այնպես այդ գործը հայարփին անում էր անվճար և նրան հետ կանչիր, որովհետև տան գործերում հայարփին անփոխարինելի է։ Ճիշտ ասում տատիկը, ինչքան հիշում եմ, Ջեյսոնս Սթեթեմն է ասել, գեղացիկը կփրկի աշխարը։ Ռուբիկ ջան, տխես մի հատ ափյոնը տուր, տուր մի հատ զանգ եմ արակ, տեսնեմ դա ուր է հասել։ Ազիս բաժանորդ նանջատել է հեռախոսը և գտնվում է ռադիոծածկույթին, դու… Հետա, ուրեմն արդեն հասելա գյուղ երևի։ Ռուբ ջան, Պալես մի հատ զիմնի չստերը, թաքի պոկվից ուլպանածոր, հայարփին վերցրու արի, հա։ Մամա, ես հիմա չեմ կարա, եսը մեզներով հետ բերեք։ Ռուբիկ, ֆուտբոլը ավելի կարևոր չէ։ Ֆուտբոլը շատ ավելի կարևոր, ա, հարց այդ չի, բայց ես չեմ կարա գնա, մամա, մեքենան արեստավորի մոտ ա։ Ռուբիկ, ես գումար կտանք, տաքսիով կգնաս, այնպես չէ Մարետա։ Հոպար, արի գնանք արեստավորի տեղը ցույց տուր, մեքենան վերցնենք։ Հոպար, ինքը եզակի արեստավոր է, ու թաքուն է աշխատում, ես իրավունք չունեմ իր տեղը ասելու։ Հոպար, կարող ա դու մեքենան արեստավորի մոտ չես տալել, կարող ա դու ինձ խաբում ես։ Բայարգե, ասում եմ բայարգե, ուզում եմ ասել կներես։ Հոպար, ուր ա մեքենան։ Մի ջղայնացի միջև ներս դսի ինձ, կողքի բակում կանգնած ա մեքենան, միջև փող ճարեմ, տանեմ սարքել տամ։ Ուրեմն լսի, ինչի հետաքրքրում, գնում ես, հայարփին գյուղից բերում ես։ Խի, հա, բայց ո՞նց։ Խոսքի մետրոյով, ո՞նց ուզում ես։
Մաման ինձ տաքսի համար փող ա տվել, բայց ես հարգելի ավտովթարի պատճառով այդ գումարը կպահեմ ինձ։ Հարց չկա, բայց մի պայմանով։ Ես գնում եմ հայարփին բերում եմ, բայց մեքենայի ծախսերը քվիդ են կլնում։ Համաձայն եմ։ Մի թխի է։ Մեքենայի բանալիները տուր։ Ավտոմոբիլ։ Բանալիները։ Ստելա ջան, այս ինչ այնպես չի, որ ես քեզ ականջ եմ դնում, բայց ոնց որ մի քիչ առաջ դու հեռախոսով Յուլիա անունը տվեցիր, հա? Հա։ Ինչի՞։ Չէ, այնպես չի, որ ես հետաքրքրությունից այրվում եմ։ Ուղղակի այդ Յուլիան քո ինչն է։ Մենք ընկերուհիներ ենք։ Միասին ենք սովորել։ Չէ, հանկարծ չմտածես, թե ես քեզ հարցակնում եմ։ Ուղղակի ինձ թվաց, թե դու այդ աղջիկը այդ ռուսերեն էիր խոսում։ Աննա ջան, մեր մեջ ասած ոնց որ լավ էլ հարցակնում ես։ Ինչ ես իրավունք ունեմ ռուս կուրսեցի ունենամ։ Բայց ես քեզ ինչ ասեցի, որ միանգամից պաշտպանվում ես։ Չէ, չեմ պաշտպանվում։ Ոյ, ուղղակի այսօր բիզնես տեսանկյունից այնպես ծանր օր եմ ունեցել, ներվերս էլ չի դիմանում։ Ես ինձ էի հավատում, որ ինձ հետ եք կանչելու Ազիզներ։ Տատի, մի հատ լավ խոսք ունես, է, մինչև չգա հետինը, չի հիշվի առաջ։ Հայ, ես չգիտեմ առաջին, երկրորդ, հետին, մեջտեղին, խնդրում եմ անցիր քո բնական ունկյանքի։ Բնական ունկյանք ասելով նկատի ունես առօրյա պախատը, Ազիզ։ Եվ ում եմ պարտական իմ այս բարի վերադարձի համար։ Այս պիջակի միջի աղջկան։ Բայց հիշի հայարփին, ուրեմն մյուս անգամ երբեք չկանգնես իմ ճանապարհին, թե չէ վրա երթիկը ենթարկեմ եւ բուկ կփախչեմ Դուբայ։ Ահ, քիմքս ցնծոց է, ինչ անուշ կոֆե ես դրել, վաղուց էսպիսի սուրճ չէի խմել, աչիկ ջան, մի հատ ռեցեպտը կասես հայարփի ջան։ Շատ հեշտ է ռեցեպտը, Ազիզ։ Ջուր, շաքարավազ, կոֆի ու մեկ էլ հոգի։ Հայարփի, կասես որից քանի գտալ մանավանդ հոգին։ Ջուրը մի բաժակ, շաքարավազն ու կոֆին ըստ ճաշակի, իսկ հոգին ըստ էության։ Հայարփի, բացատրիր, հասկանամ, ինչ ես լցնում բորշի մեջ, որ այսքան համեղ։ Բորշի թադարուկ ու հոգյաս։ Ալո, ախպերս, վարորդնա չէ, ինչ հիշեցիր, ցավը տանեմ, են, որ տարան կակաչածոր հետ բերեցիր էդ տղենա, կոլոտ, քաչալ, հա, բայարգ է, հա, հարասատ ես գիտեի տունը փող ունեմ, են է գնացի տուն պարձես չունեմ փող տունը, տնեցիկ ապարիկներն էին մուծել։ Բայց մի ջղայնացի ցավը տանեմ, ես հենց նոր նայեցի տանեմ այդ գժական ճապոնական վազ ունեմ, կոբալտից, հա, այդ հաստատ 10,000 դրամից ավել արժի, այդ բերեմ էլի փողի տեղը տամ, ցավը տանեմ, բա, ախ։ Սարի սիրուն յար, սարի մեխակ բեր, չէ չէ ինչ մեխակ։ Անջան կներես, հա, բայց կալակ ես մի հարց տալ։ Ստելա ջան, առանց կներեսի, ասա։ Վարսավիրանոցից ոչինչ չի պակասել։ Եթե նկատի ունես հաճախորդների պակասելը, դա ունի իր հստակ բացատրությունը։ Չէ, ես նկատի ունեմ իմ ճապոնական կապույտ գժական ծաղկամանը։ Լավ, ես երևի երկու հատ տեսախցիկ բերեմ, գեղեցկության սրահում տեղադրեմ։ Ուզում ես երկու հատ էլ ռեժիսոր բեր նստացրու, բայց մյուս անգամ ինձ հետ այդ տոնով չխոսես։